Բան բաբայան բարև ձեզ։ Բարև։ Բան բաբայան Իլոնան է ձեզան հանգստացնում, ոնց եք։ Ուսում եմ ձեզ։ Բան բաբայան, ուզում եմ իմանալ Ստեփանակերտ քաղաքում այս պահին ինչ իրավիճակ է։ Մենք տեսել ենք, կարդացել ենք պարոն Պողոսյանի հայտարարությունը, որ վտանգված է նաև Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտը։ Այս պահին պարոն Բաբայան, խնդրում եմ այն տեղեկատվությունը, որին որ համենայն դեպս այս պահին տիրապետում եք, կփոխանցեք։ Կանգնած ենք, էլ է, դիմադրում ենք, և դիմադրում ենք միջև վեջ, և իսկապես պետք է կանգնենք միջև վեջ։ Իսկ բերդաքաղաք Շուշիում այս պահին ինչ իրավիճակ է, պարոն Բաբայան։ Ինչ ասեմ, նաև վերահսկողության տակ է, բայց Շուշին շարունակում է մնալ այսպես թատերապետ, պատերազմական գործողության թատերապետ, ինչը նշանակում է, որ եւ խոցվել է, եւ ցանկացած փոխանցերից Ստեփանակերտի խոցելը պետք է մենք կասեցնենք եւ այնը հակառակորդ հասցնենք։ Շնորհակալ եմ, պարոն Բաբայան, խաղաղություն բոլորիս, շնորհակալ եմ։ Ողջույն։